13 տարի առաջ հաղպատեցի Քոչարյանները իրենց տունն ու տարածքը ձևափոխեցին ու անվանակոչեցին Անուշ հյուրատուն։ Սիրելի զբաղմունք թե եկամտի կայուն աղբյուր։ Տիկին Անուշը վստահաբար նշում է առաջինը՝ աշխատանք, որի միջոցով օտար երկրացիներին կարողանում են ցույց տալ հայկականը ավանդականը։ Եղանակները բացվելուն պես Քոչարյանների բակում իսկական իրարանցում է սկսվում։ Էնպես չի, որ բնակավայրում պակաս են այլ հյուրատները, բայց Տիկին Անուշի պատրաստած հայկական ուտելիքների համը ուրիշ է։ Մածունը շատ են սիրում, սոուսը ես իմ ձեռքով եմ պատրաստում, իրանք շատ-շատ են հավանում։ Ես էլ իմ պատրաստած, ես խանութին շատ ճիշտ է, կարող է գազարը, պամիդոր, պարունգ ես պահին առնում, բայց ամառվա սեզոնին իմ հողամասից եմ օգտվում։ Իրանց դուր է գալիս, տան ուտելիք ավելի շատ, քան ռեստորանային։ Քոչարյանները փաստում են տուրիստական մեծ հոսքին ու իրենց աշխատանքին առաջին հերթին նպաստում են վերջերս բարեկարգված ճանապարհները, չքնաղ բնությունը։ Հենց զբոսաշրջությունն է պատճառը, որ տեղացիները այլևս չեն ցանկանում գյուղացում բնորոշ աշխատանքներ կատարել, կենդանի պահել, հող մշակել։ Մեր գյուղում մարդիկ կան, որ արդեն հավել չեն ուզում պահել, եկեղեցու առաջ էլ իրանց հացի փողն ստեղծում են։ Բայց գյուղացին մենակ դրանով չպտի ապրի, պտի ապրի իր տնտեսության մեջ առաջին հերթին իր փոքրիկ հողագործությամբ, փոքրիկ անասնապահությամբ, որ իր տան գոյությունը պահպանի։ Եթե մեկ անգամ հայտնվեք Լոռու հաղպատ գյուղում, շփոթության մեջ կհայտնվեք բարեկեցիկ ճանապարհներ, ջուր, գազ, առևտրի կենտրոններ, օրեցօր ավելացող հյուրատներ, անընդհատ շարունակվող շինարարություն ու տուրիստական մեծ հոսք, եւ որ ամենակարևորն է, հաղպատի գեղեցկուհին եւ այցեքարտն է այստեղ՝ հաղպատ վանական համալիրը։ Յուրաքանչյուր տարի աշխարի տարբեր երկրներից հազարավոր տուրիստներ են այցելում Լոռի վանական համալիր, զմայլվելով վերջինիս գեղեցկությամբ, խորհրդավորությամբ եւ հմայքով։ Աստված շատ բարեհաճ ա եղել հաղպատի գյուղացիների, հաղպատի ժողովրդի նկատմամբ, որ ունեցելա, ստեղծելա, կառուցելա հաղպատավանք։ Հաղպատավանքի շնորհիվ մարդիկ այսօր բավականին տնտեսության աճ են գրանցում, այ հիմա դուք տեսնում եք, որ ինչքան հյուրատներ կան, մի քանի հյուրանոցներ բավականին մեծ ունենք, ու դա վկայում է նրա մասին, որ մարդիկ գալիս են վանքը տեսնելու։ Իսկ եթե վանքը չլիներ, հաղպատը հաստատ այդ կողքներից ունենք գյուղ ծաղկաշատ, ինչի ծաղկաշատ չեն գնում, բավականին սիրուն բնություն ունի, բան չունեմ ասելու, բայց քանի որ կա վանք, մարդիկ այ վանքի համար գալիս են հաղպատ։ Նաիրա Ղարդյանը երկար տարիներ աշխատում է վանական համալիրում, ասում է գյուղում տարեցտարի պակասում է անասնապահությամբ եւ գյուղատնտեսությամբ զբաղվողների թիվը։ Փոխարենը մեծ թափով զարգանում է հյուրատնային բիզնեսը։ Բնակիչները անգամ իրենց տներն են վերափոխել հյուրատների, հացատների, շուտով հաղպատում ասեղ գցելու տեղ չի լինելու։ Մարդիկ կային, որ առաջին անգամ լինելով հաղպատավանքում զարմանում են, որ Հայաստանում արդյոք կա սենց հրաշք վանք, որ իրանք երբևիցե չեն տեսել։ Տուրիստը ինձ թվում է դժգոհ չի գնում հաղպատից, որովհետև այ դժգոհում էին մի քանի տարի առաջ ճանապարհներից, որովհետև տարիքով մարդիկ են հիմնականում տուրիստները լինում, մինչև հասնում էին հաղպատավանք, իրենց համար խնդիր էր, որովհետև անթատ կանգնում էին ճանապարհներին։ Իսկ հիմա ճանապարհները որ սարքված են, ոչ մի խնդիր չկա, իրանք շատ գոհ են, շատ մաքուր է մեր գյուղը։ Տիկին Նայրան նշում է, վերջին տարիների համամարտկային մեծ աղետները, հատկապես COVID-ը մեծ վնասներ հասցրեցին նաև զբոսաշրջությանը, սակայն նկատում է, որ դա էլ իր դրական կողմը ունեցավ, զարգացավ ներքին տուրիզմը, մարդիկ սկսեցին ճանաչել սեփական երկիրը, մշակույթը, պատմամշակութային հրաշք կոթողները, ինչու՞ չէ նաև հաղպատեցին հասցրեց խոսել անգլերեն։ Ըստ իս հաղպատի գյուղացին մարդը, ժողովուրդը ոչ մի բանի պակաս էլ չունի, ինչի պակաս ունի։ Ամեն ինչը ունեն, գազը կա, ջուրը կա, լույսը կա, ճանապարհները լուսավորված են, ճանապարհը սիրուն սարքած է, մշտական ջուրը ունենք, ոռոգման ջուրը այս տարի կլինի, ինչի պակաս էլ ունենք, բարության պակաս ունենք։ Խոսել խնդիրներից բնակիչները դժվարանում են, բնակավայրը գրեթե ոչնչով չի զիջում քաղաքին, իրենք բնակիչներն էլ կատակում են, ասելով թե հաղպատը միշտ էլ հայտնի է եղել։ Գյուղալավերդին միացավ քաղաք հաղպատի հետ, որ անուն ձեռք բերի։ Այդ կարգի զարգացած գյուղ է իրապես։ Հենց այս գյուղի մոմենտով եմ ասում, այդ քաղաք սարքեցին, մի անասնաբույժ ունենք, կես հաստիկովեր ինչեր, այդ էլ կտրեցին, այդ էլ լավ, մեր քաղաք դառնալու շնոքը։ Հաղպատում դատարկ տները քիչ են, բայց կան, ովքեր դուրս են եկել բնակավայրից, այլևս չեն վերադարձել, ասում են հաղպատի ակտիվ բնակիչները։ Անցյալ տարի օրինակի համար ամենաթարմ օրինակը, ոչ մի ծնունդ գյուղում չի եղել, ոչ մի ծնունդ, շատ գյուղերը մի մեռնում են, մենք դեռ հոգեվարքի մեջ ենք, մեռնակը մի այս եմ իմ զրիցինին, այ չկրճատեք,
են ժամանակ էլասի իմ էլասի տարին մի անգամ ազգային ժողովում 103 հատ ազգային ժողովի դեպուտատ ունենք ումա պետք 50 հոգին մեր Հայաստանի համար շատ շատ է այդ մեկ տարին մի անգամ ժողով են անում ովքեր են համաձայն դեպուտատի աշխատավարձը 1000 դոլարից արկենք 1500 բոլորը այդ մի բանում բոլորը կողմ են Իսկ որ մի կես հաստիկով պետք է անասնաբուժի հաստիկը ստեղծեն, որ մի երկու կովա մնացել, այն օրն էլ ասել եմ, նախանցյալ օրը եկել էր բանը մեր քաղաքապետը ժողովարավ, 10 տարուց հետո, այս ձեր ասած չակերտներում, այս մեր զարգացած գյուղում, 10 տարուց հետո, ոչխարը էծա խոզասաղ վերացել է, 10 տարուց հետո մատների վրա պետք է հաշվել կով պահողների, մատների հմիելը համարյա։ Ոռոգման ջրի պակասն է ժամանակին ստիպել հաղպատեցիներին թողնել հողագործությունը, փոխարենը գտել են իրենց բնակավայրին բնորոշ այլ ընտրանքային աշխատանք։ Փող չունենք, մենք ընդհանրեն ունենք մոտավորապես կարամ ասեմ, մի 150-160 հեկտար վարելահող, ընդ որում մանջրտի վարելահող է, ես հիշում եմ մոտավորապես սրանից մի 20 տարի առաջ երբ վերջին անգամ մենք ցորեն էինք ցանել, ռեկորդեր համարվում այն ազնվորությունը, որ մի հեկտարի ստացել էր մի տոն 400 կիլոգրամ ցորեն։ Իսկ եթե վերսունում ծախսածածկումը հաշվում ես այն, որ կոմբայնին ենք տալի, վարին ենք տալի, սերմացվին ենք տալի, զրոյով դուրս էին եկել մարդիկ։ Էլ չեմ ասում մնացածը, որ արդեն վնասով էին բանանում ու թենց էլ թողեցին։ Գյուղի վարչական ղեկավարը նկատում է, վերջին շրջանում ավելացել է գյուղատնտեսությամբ զբաղվողների թիվը, սակայն դա էլ շոշափելի արդյունք չէ, քանի որ ոռոգման ջրի բացակայությունը շարունակում է լուրջ խնդիր մնալ։ Նույն հյուրանոցային համալիրների, ռեստորանային համալիրների շինարարության ոլորտում աշխատատեղերի բացում, ավելացում, նաև հետագայում այդ գործունեությունը շարունակվելով արդեն իսկ աշխատատեղ, հիմնական աշխատատեղ է բացվում, կողքի գյուղերից և քաղաքից նույնպես աշխատատեղերի ավելացում, մարդկանց համար հնարավորությունները ընձեռնում աշխատանքի։ Հաղպատը մինչև վերջ չի սպառել ռեսուրսները։ Բնակավայրը, որը հայտնի է աշխարհին ՅՈՒՆԵՍԿՕ-ի պատմամշակութային ժառանգության ցանկում ներառված հուշարձանախմբով ու իհարկե գլխապտույտ առաջացնող գեղեցիկ բնությամբ, որը ստիպում է յուրաքանչյուրին սիրահարվել։ Մանանավարոսյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր, Անկյուն Գումարած, 3 հեռուստաընկերություն։